Բարև ձեզ, բարև ձեզ, սիրելի բարեկամներ, գիտեք, որ այժմ Լուսինը նվազում է, այսինքն մինչև մայիսի 1-ը մենք ունենալու ենք նվազող Լուսին, իսկ մայիսի 1-ից մինչև 16-ը տեղի են ունենալու խավարումներ, այսինքն սկսվելու է խավարումների միջանցքը գարնանային և այդ ժամանակ իհարկե կատարվելիք բոլոր արարողությունները իհարկե շատ հզոր կլինեն։ Իսկ մինչ այդ մենք, քանի դեռ Լուսինը նվազում է, մենք հիմնականում աշխատում ենք ազատվել այն բոլոր երևույթներից, որոնք անցանկալի են մեզ համար, այսինքն անընդունելի են մեզ համար, ոնցից մենք վաղուց ուզում ենք պրծնենք, ազատվենք, չեն կարողանում, ահա նվազող Լուսինը նպաստելու է դրան։ Եվ ինչ է անհրաժեշտ անել այս ընթացքում։ Օրինակ, եթե դուք ցանկանում եք ազատվել պարտքերից, վարկերից, հա, դա շատ ցավալի թեմա է, շատերի մոտ, շատերի ինձ դիմում են այդ հարցերով, ինչպես ազատվել պարտքերից, վարկերից։ Այժմ այսօր ես կառաջարկեմ ձեզ շատ հետաքրքիր ու անսպասելի Սիմարոնի ժամանակակից մոգության մի տեխնիկա, պրակտիկա, որը կօգնի ձեզ ազատվել պարտքերից։ Ինչ է անհրաժեշտ այս պրակտիկայի համար, այսօր մեր մոտ կարմիր գուլպաների օր է, կարմիր գուլպաներ, սիրելիներս, կարող եք վերցնել նաև կանաչ գուլպաներ այս պրակտիկայի համար, դե կանաչը դա փողի գույն է, կարմիրը դա այդ ակտիվ էներգետիկայի գույն է, ինչ-որ նախաձեռնողականության գույն է, որով դուք ինչ-որ քայլեր ձեռնարկելով պետք է ազատվեք այդ վարկերից, պարտքերից և այլն։ Եվ վերցնում եք այս գուլպաները, վերցնում եք հասարակ թավա, որտեղ դուք պատրաստում եք ձեր ճաշիկները, խորովում եք, չգիտեմ, եփում եք, շոգեք, խաշում եք, ինչ-որ դնում եք գուլպաները թավայի մեջ, սիրելի բարեկամներ, ավելացնում եք դարչին, վրան ավելացնում եք դարչին, ահա, համեմում եք դարչինով, սիրելիներս, այնուհետև պետք է, կարող եք իհարկե, պետք է լցնել ռեհան, չորացրած ռեհան, բայց իմ մոտ չորացրած նանա է, և ես այժմ կլցնեմ նանա, դուք կարող եք, պարզապես ռեհան չունեմ չորացած, վերջացել է, կարող եք և նանա օգտագործել, սիրելի բարեկամներ, և ռեհան, համեմում ենք առատ այս գուլպաները ռեհանով կամ նանայով, չորացրած, պարտադիր պետք է լինի չորացրած, սիրելի բարեկամները, հաշատ հիանալի բույր է տարածվում։ Եվ այսպես դնում եք ծածր կրակի վրա, սիրելիներս, իսկապես սկսում եք տապակել նասկինները, գուլպաները ձեր, տապակում եք, պետք է դա անել ծածր կրակի վրա 7 ժոպե շարունակ, այսինքն բնականաբար պետք է հետևել, որ չկպչի, որտև ժամանակակից իհարկե կտորները շատ նրանք արհեստական ինչ-որ նյութեր են պարունակում և կարող է կպչել, որպեսզի չկպչի, իհարկե պետք է խառնել պարբերաբար, որպեսզի չկպչի, և այսպես 7 րոպե տապակելուց հետո դուք այս գուլպաները թավայից հանում եք, լվանում և սկսում կրել, սիրելի բարեկամներ, և ահա ձեր հետ սկսում են կատարվել անսպասելի ինչ-որ իրադարձություններ, ինչ-որ փոփոխություններ, շատ տարօրինակերպով գումարները սկսում են հոսել դեպի ձեր բանկային հաշիվները կամ էլ դրամապանակը, տարօրինակ ձևով։ Սա Սիմարոնի տեխնիկա է, պետք է անել բարձր տրամադրությամբ, դրական ինչ-որ լիցքերով և այդ դեպքում կունենաք հիանալի արդյունք։ Ահա առաջարկում եմ այս մեթոդը փորձարկել պարտքերից ազատվելու համար։ Սիրելի բարեկամներ, այսքանը եղեք ուրախ, երջանիկ, բարգավաճող, կհանդիպենք։